Շնորհակալություն, հարգելի ազգային ժողովի նախագահ, հարցը, որ ուզում եմ հղել ձեզ, վերաբերում է հաց բերող Արթուր Սարգսյանին։ Ողջ համացանցը լցված է այն գաղափարով, որ Արթուր Սարգսյանը գտնվում է առողջական շատ ծանր վիճակում և անօգնական վիճակում։ Ես ուզում եմ հասկանալ, ինչպիսի քննարկումներ են տեղի ունեցել առավել ևս քաղաքական մեծամասնության ne ուղված իմ հարցը եւ մասնավորապես ձեզ որպես ազգային ժողովի նախագահ ինչպիսի քննարկումներ եք ունեցել ինչու է Արթուր Սարգսյանը մինչեւ այսօր ձերբակալված ինչ հարցագործություն է արել որի համար մինչեւ այսօր ինքը տարապում է առավել եւս որ բոլորին հայտնի է որ նա ունի լուրջ առողջական խնդիրներ եւ ամբողջ համացանցը ես կարծում եմ ոչ միայն մենք այլ բոլորն են կարդում ողջ աշխարհն է կարդում ինչպիսի քննարկումներ կան եւ ինչ մեկնաբանություն դուք կանեք ինչու՞մն է խնդիրը Ես կարծում եմ նման գործերը թե կուսակցական առումով, թե ընդհանրապես այդպես քննարկման առարկա չի մեզ համար։ Բայց մենք էլ ենք մտածում այդ մասին, մենք էլ ենք ուզում, որ խնդիրը այնպես լուծվի, որ այդ տղան դրսում լինի։ Դուք ասում եք, թե ինչ ենք մտածել, իսկ մտածողների համար հատուկ կարգեր կան, հատուկ մարդիկ կան, հատուկ մոտեցումներ կան, որոնք մտածում են այդ մասին։ Ինչ վերաբերում է ըստ ամենայնի, մենք էլ ենք ուզում, որ իրոք ազատվի։